Բարի երեկո, բարի գալուստ աշխարհի ամենահարուստ ակումբ, միակ ակումբը, որը ունի Boeing. Բարի գալուստ Women's Club. Արկեստրա ձեր բարձր, բարձր, բարձր ծափահարությունները։ Շնորհակալություն շատ, և մինչ մենք կանցնենք մեր ակումբի առաջին էջին, ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք նոր գործընկեր, իդեմս Շենգավիթ բժշկական կենտրոնի, որի շնորհիվ մենք պարբերաբար թեստավորվում և հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն շատ, իսկ այժմ բեմ հարտակ են բարձրանում նրանք, ում ոչ մի թեստավորում աշխարում չի փրկի։ Ստորիզ էջն է բեմ հարտակում, Սոնա Պոնչ, Զիրոյան Թոմը Զարա, գնացի։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, հարգելի հանդիսատես։ Այո, գրքին մենք ենք բեմում, դանաշանակում է, որ մենք ձեզ կապահովենք կարճ, բայց երկարաժամկետ ծիծաղ։ Եվ չչարաշալով ձեր համբերությունը առաջին շրընդալից ստորին, կրիմինալ հանդիպում։ Բարյոր։ Բայլոր։ Լավ ես։ Լավ, դու։ Չխող։ Տենում եմ։ Իս ես չեմ տենում վաղուց։ Դու պարզ է։ Լավ։ Բերել ես։ Հա, բերել եմ։ Իս դու բերել ես։ Ստեղա։ Հա։ Իմ ասաց թիվնա։ Հա։ 10 լիմոն։ Ինչ լիմոն։ Հողի մասին է խոսքը։ 10 միլիոն։ Միլիոն, լիմոն լսա։ Միլիոն։ Միլիոն, միլիոն, միլիոն։ Բերել եմ։ Բացնայեմ։ Չես հավատում։ Բացնայեմ, տիստուգեր։ Ոնց բացնայեմ։ Լավ, կատակում եմ։ Տոշնիա, տոշնիա։ Իս դու ապրանքը բերել ես։ Կասկացում ես։ Կասկացելու ինչ կա, բացնայեմ, բայց ապրանքը։ Մաքուր, ինքնա, հաստատ չես փոշմանի։ Բայց պտի ստուգեմ։ Պրոբլեմ չունես։ Ասենք, եթե վատ եղավ, ինչ ալնելու։ Երկու ճամադան լիմոն հետ եմ տալի, 10 պլուս 20։ Միլիոն էլի, չէ։ Ես ստուգում եմ։ Դավայ։ Ան դժվար ապեր։ Հա, ապեր, արա ձերս դժվար լինի։ Բրավո, բրավո։ Շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացրեք Թեմրամոլը։ Այս ինչ ու վիճակը առած չո, ես ես նարկոտիկը թարգելու եմ արա։ Տղես։ Պապա։ Հալես ինչ հալի, աղբեր։ Ուզում եմ ես նարկոտիկը թարգեմ, սյո, չեմ ուզում անել, վիճակը լավ չի, պապա։
Ատամներս կտկտում է, պապա, նատուրի կյանքս պճացրեց ես նարկոցիկը պտի թարգել։ Այդ տղես։ Սեր շիլի պապսակ ճանս ծավում է, պապ, նախ, չեմ կարում, պապ։ Ինչով կարամ կեզ օգտեմ, բալես։ Ել մի առաջարկի, պապ, Հանություն բոյինգ որկեստը բարձր սապար ենք բոյինգին, ամեն անգամ զարմաստում եք մեզ։ Հաջոր ստորին պատկերացրեք աշխարի ամենար ռոմանցիկ, չապազանց ռոմանցիկ է, որ լևլ բոգ ռոմանցիկ տղան։ Կյանքս, գիտես ես կո համար ինչ կանեմ, արևը ու կբերեմ կտամ այսենց քեզ։ Արևը։ Հա։ Հապես ձերներդ կվարես։ Ախպերս, ընգերուտ համար վարդ կարնես սալսին։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն, բարձր ծափար ենք Տոմա Պետրոսյանին։ Շատ լավ լուր ունեմ նոյեմբերյան քաղաքում բնակվող և Իջևան քաղաքում բնակվող բնակիչների համար։ Հոկտեմբերի 16-ին կինոյի տանը տեղի կունենա տանը մնացի մոնո ներկայացումը Տոմա Պետրոսյանի ներկայացմամբ։ Իսկ Իջևան քաղաքում հոկտեմբերի 17-ին մշակույթի տանը նորից տեղի կունենա տանը մնացի մոնո ներկայացումը էլի Տոմա Պետրոսյանի ներկայացմամբ։ Այնպես որ կարող եք տոմսերը գնել երևի ստեղ, ինչ որտեղ հայտնվեց համարը, լավ էր, դե փող գտա։ Ամսի 30-ին էլ Վանաձորում։ Հա, հետի չգիտեի։ Ամսի 30-ին էլ Վանաձորում, իսկ որտեղ։ Չգիտե։ Վանաձորում, հետաքրքրվեք իմանաք, ծափանեք մեկական եւս այս տաղանդավոր աղջկան։ Եվ հաջորդ ստորին խանութում։ Բարի լուսապած Գուրո ջան։ Բարի ձեզ։ Այսօր ոնցոր ասում է սիրածի սնուտնա, Կարինեի։ Ինչ կարճարկես տանում նվեր։ Բիժուտերիա լավ կուզեք։ Ինչուտերիա։ Բիժուտերիա։ Եվ ձեզ կախում են ականջողեր, բան տենց են։ Հա, վզի ժնջիլ, հա։ Հա, չէ, ուրիշ ինչ կարճարկես։ Ա, օծանելիք կուզեք։ Ինչ ծանելիք։ Օծանելիք, օ։ Բա, լավ, լավ, միտկա, լավ, միտկա, լավ, շատ լավ, կանայք սիրում են։ Պչեմ վրեն վրից ոտ գա, պես կայքեր, հա, վրենում։ Այսանայք սիրում են պարտա վրեն։ Բարև։ Եկել եմ նվեր առնեմ սիրածիս համար, անունը Կարին է, ծանուտ նայել է, ոնց որ այսօր պետի գնամ էլի վեցից հետո, որ նվերը տամ, որ ինքն էլ ոնց որ ինձ հակառակից էլի, ոպշի չգիտեմ էլ ինչ տանեմ տամ, ոպշի գիտեմ ինչ պետի ոնց որ ստանամ, բայց տալը չգիտեմ էլի, ոնց որ տալու պահով էլի։ Նվեր, լա։ Կարինեից ծնունդնա։ Կարինեից ծնունդ։ Տանեմ միատ տամ, որ միատ գատ ոշմ։ Ինչ
առաջարկեմ ձեզ։ Բան կուզեք, օրինակ խնամքի միջոցներ։ Ջան։ Խնամքի միջոցներ։ Խնամի մնամի տես մոմենտ չի, էլի։ Ոբշիտես ավելի շատ բդելու պահ կա, էլի, ասենք խնամի պահ չի, էլի։ Ասենք ուրիշ բան էլի Կարինեի համար մտ ծնունդին մեջ որ Ներազուշտ եմ։ Բդիկներ կուզեք։ Բդիկ։ Ձերս առուկորիկ ջան։ Նվեր կա։ Հա, կա։ Ասա ինչ կա։ Ինչ ձեզ առաջարկեմ։ Հա, սիրուն շորիկ կարող եմ առաջարկել։ Շորիկ շատ լավ է։ Ինչը որ հանելու է լավ է։ Կարճ հագնում է ինքը։ Ինքը համարը չէ հագնում։ Շատ համար։ Նայեք ինչ լավ է։ Շատ լավ է։ Կարինե, սկսած ինչ արժա։ 17800։ Լավ է, ճիշտ եմ ես ուզում։ Ան 18200-ն է, կես ծամոն կառնես։ Հավրես։ Տանեմ Կարինչի կս ուրախանա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն, այսօր իմ կնոջ Կարինեի ծննդյան օրն է։ Ինչ կառաջարկեք։ Կառաջարկեմ բաժանվես, տղա ջան։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին ուղակի ստորի։ Քուրիկ ջան, կլի ես անցնեմ, իմը քիչ է, էլի ցավը տանեմ։ Հա, իմնալ է քիչ։ Դե լավ դե իմը։ Մերսի ցավը տամ, ես պրոստը վրազել եմ, թե չէ ուրիշ բաց մտածած։ Ախպերս բարի օր։ Բարի ավ։ Անգերս իմը քիչ է, էլի ես անցնեմ, էլի ցավը տանեմ։ Հա, հա, ջոգում եմ, անցի ապա։ Մերսի ախպեր ջան։ Մերըմ ջան։ Բար քուրիկ ջան։ Իմը քիչ է, էլի անցնեմ, էլի։ Ինչ տենց ինչ որ մեկը հայտնվում անց։ Դե մը պիտի հայտնվի թե չէ։ Բար մորքու ջան։ Բար տղա ջան։ Ինչ արժեր։ 100 դրամ։ Գնա ձախի վրա է թուղթը։ Մտի։ Շնորհակալություն։ Եվ իմ ամենասիրած ստորին այսօրվա թողարկման հայր եւ որդի։ Ղազյուն այս այս ա ա ա ախ ախ սակուլիկ ա էսի չես անում տղա ջան։ Մեր արևան գագուլիկի ինչ անում է, ես էլ եմ անում։ Ասենք հիմի որ գագուլիկ է, թա գլուխը տա քարի։ Արա։ Շնորհակալություն, ստորիները այսօրվա այսքանն են, իսկ դուք մի փոխեք ալիքը, քանի որ հրաշալի համարներ դեր արժեն սպասվում են։ Շնորհակալություն, որ դուք կար ձեզ շատ սիրում եմ։ Եվս մեկ Plus Mobile Centrum։ Գնեք ցանկացած պլանշետ կամ սմարթֆոն կանխիկ տարբերակով եւ ստացեք հավելյալ 5% զեղչ։ Mobile Center բջջային հեռախոսների եւ աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Ակումբի զովություն ու թարմությունն ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացնում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով։ Ամբողջովին անվնաս նույնիսկ երեխաների համար։ Դիլի ջանը ձեզ է ներկայացնում սեզոնի գլխավոր նորույթը։ Նոր գարեջուր, նոր համ, նոր ոչ, նոր քո գարեջուրը։ Դուք KFC-ի եք ավելի շատ սիրում, թե Pizza Hut։ Իսկ գիտեք, որ արդեն ընտրելու կարիք չկա, քանի որ Կոմիտաս 5 հասցեում մեկ հարկի տակ բացվել է KFC եւ Pizza Hut նոր լուսավոր եւ ընդարձակ մասնաճյուղ։ Թեյդա անգլիական բրենդը ներկայացնում է հնդկական պլանտացիաների միայն առաջին եւ երկրորդ շարքի թերթիկներից հավաքված թեյերի լայն տեսականի։
Բացի դասական սև եւ կանաչ թեյերից, տեսականիում առկա են նաեւ տերևային թեյերի, բնական հավելումներով բուրգ պատետների մեծ տեսականի։ Նաեւ նորույթ հայկական շուկայում մեկ անգամի օգտագործման թեյի ֆիլտր պատետներ բաժակի եւ թեյրիկի համար։